Giorta ragazzi! Քնչական կոմիտեում ձևավորված հատուկ խումբը պարզում է 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Լաչինի միջանցքը փակելու օրվանից մինչև 2023 թվականի սեպտեմբերի 19-ը Բախվի գործողությունների բոլոր հանգամանքները։ Նախաքնության շրջանակում փաստեր են ձեռք բերվել, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 6-րդ կետի պահանջը, ապօրինի արգելափակել է Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ Նախ այսպես կոչված բնապահպանական ակցիայի շրջանակում ապահա Կարիի կամրջի վրա ապօրինի անցակետ տեղադրելով։ Հունիսի 15-ին էլ Բաքուն Հակարիի կամրջի վրա դիմելով սադրանքի երկու ուղություններով ամբողջովին արգելափակել է հումանիտար բոլոր փոխադրումները։ 2022 թվականի դեկտեմբերից պարբերաբար իսկ 2023 թվականի մարտից ամբողջովին ընդհատվել է գազի, հունվարից էլեկտրաէներգիայի մատակարարումը Արցախ։ Այդ ընթացքում ապօրինի անցակետից առևանգվել են արցախցիներ։ Շարունակելով իր էթնիկ զտման քաղաքականությունը սեպտեմբերի 19-ին ադրբեջանական զինուժը կիրառելով ականանետային հրթիռահրետանային միջոցներ, մարտական ավիացիա, անօթաչու թռչող սարքեր, պատերազմ վարելու արգելված մեթոդներ լայնածավալ հարձակման է անցել շփման գծի ամբողջ երկայնքով, թիրախավորելով Ստեփանակերտն ու հարակից բնակավայրերը, պատճառելով մարդկային և գույքային կորուստներ։ Ռազմական երկօրյա գործողությունների ընթացքում արձանագրվել է հայերի դիտավորությամբ դաժանաբար մահ պատճառելու բռնության, խոշտանգման, արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք դրսևորելու, ինչպես նաև դիերը խոշտանգելու, անարգելու ռազմական հանցագործությունների դեպքեր։ Երկու օրում զոհվել է 200-ից ավելի զինծառայող և քաղաքացիական անձ։ Շուրջ 12 բնակիչ և 30 զինծառայող համարվում են անհետ կորած։ Նախաքնությունը պարզել է առնվազն 14 անձի խոշտանգման դեպք։ Սպանվել է 3 երեխա։ Տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստացել 231 զինծառայող և 80 քաղաքացիական անձ։ Արցախի գրեթե ամբողջ բնակչությունը բռնի տեղահանվել է, չունենալով ունեցվածքը, գույքը դուրս բերելու պատշաճ ժամանակ և հնարավորություն։ Ընդ որում բռնի տեղահանության ընթացքում և դրան անմիջապես հաջորդող ժամանակահատվածում արձանագրվել է 64 մահ։ Վարույթն իրականացնող մարմինը քննում է նաև քաղաքացիական անձանց, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչների առևանգումների, զինծառայողների գերեվարումների դեպքերը։ Ադրբեջանը 16 անձից միայն 9-ի մասով է հաստատել իր տիրապետության տակ գտնվելու փաստը, մյուսների մասով ընթանում են գործողություններ։ Քնչական կոմիտեն խոստանում է երաշխավորել բոլոր այն արցախցիների գաղտնիությունը, որոնք վերոնշյալ հանցավոր առարկների վերաբերյալ տեղեկություն կտրամադրեն ցանկացած ձևաչափով։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։